Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ այցելել է Եռաբլուր Պանթեոն։ Միայն 44-օրյա պատերազմին հաջորդած տարիներին մենք խորությամբ և ամբողջությամբ բացահայտեցինք, թե ինչ է տեղի ունեցել մեր շուրջ անկախության առաջին օրերից ի վեր, գրել է նա։ Բացահայտվածն ընդ որում դեռ պետք է մարսենք, դեռ պետք է հասկանանք, դեռ պետք է կարողանանք ճիշտ հետևություններ անել, որը հեշտ չէ։ Ցավը շատ մեծ է, էմոցիաները շատ բուռ են և այսպիսով սառը դատողության ուղղելության համար տարածքը շատ փոքր։ Ինձ համար հետևությունը մեկն է, մեր նահատակները մեզ համար պետություն ունենալու նոր հնարավորություն են բացել։ Այդ հնարավորությունը սկսեցին կորցնել անկախության ձեռքբերումից գրեթե անմիջապես հետո։ Իսկ 1999 թվականի հոկտեմբերի 27-ից հետո կորցրինք, թվում է անդառնալիորեն։ Նահատակները նոր հնարավորություն ստեղծեցին մեզ համար։ Ինչու, ինչպես, այսօրվա խոսակցության նյութ չէ, այսօրվա խոսակցության նյութը մեկն է, փառք նահատակների և կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է Հայաստանի Հանրապետությունը նահատակների զորողության ամենախոսում հարաբանությունը, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Զանգակատուն համայնքում հիմնանորոգում են դպրոց և մանկապարտեզ տանող ճանապարհը։ 1196 բնակիչ ունեցող գյուղում շատերը չեն էլ հիշում, երբ է փողոց ասֆալտապատվել կամ լուսավորվել, կես դարից ավելի որևէ ենթակառուցվածք չի արդիականացվել։ Աշխատանքները ասֆալտապատման հետ կապված սկսվել են, երբ որ համայնքները խոշորացել է։ Առաջին ծրագիրը իրականացրել ենք փուլային ծրագիրեր 22-23 թվականներին։ Նախ հիմնանորոգել ասֆալտապատել են գյուղի կենտրոնական փողոցները։ Սուբվենցիոն ծրագրով 2 տարվա ընթացքում բնակավայրի ճանապարհների նորոգման համար մոտ 250 միլիոն դրամ են ծախսել։ Զանգակատանը գործն ավարտելուց հետո շինտեխնիկան վարդաշատ կուղվի։ Գյուղ ունենք, որը որ 12-13 միլիոն դրամ է կազմել իր տարեկան բյուջեն, չի կարող իրականացնել ասֆալտապատում, որը կազմում է 200-250 միլիոն դրամ։ Էլ չենք ասում մյուս ծրագրերը, ոռոգման ջուր, խմելու ջուր, լուսավորություն, գազաֆիկացում։ Աշխատանք կատարվում է բոլոր վարչական շրջաններում, տվյալ վարչական շրջանի բյուջեի 10-ը ավելը։ 12 գյուղ ու քաղաք կա Արարատ համայնքում, 5-ը սահմանամերձ։ Սա նշանակում է, որ պետ բյուջեից ուղղվող հատկացումները հասնում են 70-80%-ի։ Այս տարի կառավարություն համայնք համաֆինանսավորմամբ 9 բնակավայրի ճանապարհների հիմնանորոգումը կարժենա մոտ 827 միլիոն դրամ, կեսից ավելին պետ բյուջեի հատկացումներն են։ Մինչև տարեվերջ Արարատ համայնքում նաև փողոցների լուսավորության, բազմաբնակարանների տանիքների նորոգման, ոռոգման ջրի ջրահեռացման համակարգերի արդիականացման, գազիֆիկացման աշխատանքներ կիրականացնեն։ Միջոցներ են ուղղում նաև մանկապարտեզ ու մարզադպրոց կառուցելու համար։ 24 թվականի սուբվենցիոն ծրագրերը 6-ն են մեզ մոտ, բոլոր աշխատանքները սկսվել են, ընդհանուր գումարը կազմում է 1,300 միլիոն։ Համայնքի մասնաբաժինը 35% է, 65%-ը կառավարության մասնաբաժինն է։ Սահմանամերձ երասխում կառուցում են մոտակա 8 գյուղերի պատանիների համար նախատեսված սպորտ դպրոց։ Այս պահին համայնքում 1 գործող սպորտ դպրոց կա, մեծ չէ, ստիպված են նույն դահլիճում տեղավորել մի քանի մարզաձևի պարապմունքներ խիտ խմբերով։ Երասխի մարզադպրոցը բռնցքամարտ, ծանրամարտ, ըմշամարտ մարզաձևերի համար է։ Մեծ պահին համայնքում կառուցում է 2 նոր մարզադպրոց, մեկը Արարատ գյուղում 400 միլիոն դրամ բյուջեն է, և մյուսը Երաս համայնքում 187 միլիոն դրամ։ Աֆշար գյուղում էլ 180 երեխայի համար նախատեսված մանկապարտեզի ավարտական աշխատանքներն են, ոռոգման խնդիրը լուծելուց հետո անցել են տարածքի բարեկարգմանը։ Զուգահեռ գույքն են տեղադրում։ Այս ձմեռ փոքրիկներն արդեն կհաճախեն իրենց գյուղի նոր ու տաք մանկապարտեզը։ Քանի որ շենքը գտնվել է վթարային իրավիճակում, ապա մոնտաժվել է, քանդել են այդ շենք շինությունը, և շատ անհրաժեշտ է, որ Աֆշար բնակավայրում լինի նոր մանկապարտեզ, քանի որ մեր երեխաները հաճախում էին հարակից բնակավայրեր, մանկապարտեզներ։ 5180 բնակիչ ունեցող Աֆշար գյուղի համար մանկապարտեզ ունենալը առաջնային խնդիրներից է։ Սուբվենցիոն գործիքն այս տարի հնարավորություն կտա նաև մանկապարտեզ բերող ճանապարհը նորոգել։ 42,000-ից ավելի բնակիչ ունեցող Արարատ համայնքի ենթակառուցվածքների արդիականացման նպատակով վերջին 3 տարիներին կառավարությունն ու համայնքը ավելի քան 4 միլիարդ դրամ են ծախսել։ Եթե չլիներ սուբվենցիոն գործիքը, որևէ խնդիր լուծելու համար գյուղերը ստիպված էին լինելու տարիներով գումար տնտեսել։ Ես Լուիզա Զաքարյանն եմ, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։
Ընդամենը 2 ամիս առաջ Լուիզան առաջին քայլերն էր անում կանանց գումարտակում։ Նա զորակոչվել է բանակ կամավոր հիմունքներով պարտադիր 6 ամսյա ծառայության։ Այսօր երիտասարդ աղջիկն արդեն բավական փորձ ու գիտելիք է ձեռք բերել։ Մինչ ծառայության անցնելը մտածում էի, որ ավելի դժվար կլինի, ինձ մոտ չի ստացվի, բայց այս 2 ամիսների ընթացքում հասկացա, որ այն որոշումը ճիշտ եմ կայացրել։ Ասում է բավականին հագեցած առօրյային ունենում մասնագիտական տարբեր առարկաներ սերտում։ Ամենասիրածս առարկան ու այն առարկան, որ ինձ մոտ ինձ թվում է լավ աստացում, նա մարտավարությունն է։ 19-ամյա աղջիկն անկեղծանում է, ընդամենը մի քանի ամսում ոչ միայն ֆիզիկապես է կոփվել, այլ նաև հոգեպես է ամրացել։ Այս 2 ամիսների ընթացքում ես դարձա ավելի խիզախ, ավելի կարկախապահ, ավելի զգոն, անվերապահորեն կատարել հրամանատարներիս հրամանները։ Թեև ծնողները դեմ են եղել Լուիզայի ընտրությանը, սակայն երկար քննարկումներից հետո նրան հաջողվել է համոզել ծնողներին և ստանալ նրանց համաձայնությունը։ Ծնողներս դեռ փոքրուց որ թույլ չէին տալիս, բայց հետո երկար խոսակցություններից հետո արդեն թույլ տվեցին ծառայության անցնել, ու հիմա էլ շատ հպարտ ու ուրախ են, որ իրենց պատիվը բարձր են պահում, հայրենիքի պատիվը բարձր են պահում ու ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Խոսելով հետագա ծրագրերի ու առաջիկա անելիքների մասին, երիտասարդ աղջիկն ասում է, ծառայությունը իր համար արդեն դարձել է կենսակերպ, և առանց համազգեստի կյանքը չի պատկերացնում։ Ցանկություն ունեմ 6 ամսյա ծառայությունից հետո Պաշտպան Հայրենյաս ծրագրով պայմանագիր կնքել և ծառայությունը շարունակել։ Նպատակ ունեմ լավ ծառայելու, մեր մյուս ընկերզին ծառայողների կողքին լինել։ Իսկ իր հասակակից աղջիկներին, որոնք ցանկություն ունեն ընտրել զինվորականի ուղին, բայց դեռ տատանվում են, Շարքային Զաքարյանը խորհուրդ է տալիս առաջնորդվել ներքին ձայնով, հետևել իր օրինակին և նույնպես համալրել կանանց գումարտակի շարքերը։ Այն աղջիկները, ովքեր ցանկություն ունեն ծառայության անցնելու, խորհուրդ կտան, որ չհապաղեն, անցնեն ծառայության, որովհետև այդքան էլ դժվար բան չի, եթե իրականում ցանկություն ունես, նպատակ ունես, ամեն ինչն էլ կստացվի։ Ես Աննա Մարությանն եմ, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Աննան կանանց գումարտակի մյուս նորեկն է։ Շուրջ 3 ամիս Շարքային Մարությանն ապրում է զինվորական առօրյայով։ Առօրյան սկսվում է առավոտյան 6:30 վերկացից, որից հետո արդեն ֆիզիկական պատրաստությունն է լինում։ Գնում ենք լսարան, որից հետո արդեն ասում ենք մեր մասնագիտական դասընթացներին, որ մեզ դասավանդում են մեր սպաները։ Ծառայության ընթացքում բնականաբար դժվարություններ լինում են, խոստովանում է երիտասարդ աղջիկը, սակայն բոլոր խոչընդոտներն առաջարկում է ավագ զինակիցների և սպաների օգնությամբ։ Զինծառայողները կողքի և նաև սպաները, որ բավականին իրենց գործի բնույթով և ուժով ամեն ինչ այնպես են անում, որ ավելի ծառայությունը հեշտացված լինի մեզ համար։ Սպան նաև պետք է զինվորի հանդեպ լինի ընկեր, միտեղ նաև ծնող, հա, իր հոգատարությամբ, ինչ ես տեսնում եմ մեր սպաների կողմից։ Բանակն իր մեջ շատ բան է փոխել, անկեղծանում է Աննան, այժմ նորովի ու ավելի շատ է արժևորում մարդկային որակներն ու ընկերությունը։ Այստեղ ավելի շատ սովորեցի ընկերասիրություն, հավատարմություն ընկերոջ հանդեպ, որ ամեն պարագայում լինես իր կողքին, ընկերասիրությունը, համախմբվածությունը, կարծում եմ, որ դա բանակում շատ է պետք։ Բանակի դժվարություններից մեկն էլ ընտանիքից հեռու գտնվելն է, խոստովանում է Աննան։ Ընտանիք, կարոտ, իհարկե կա, քանզի մենք տանը փոքրիկ ունենք, ամենաշատ իրան եմ կարոտում, այնպես ասած։ Եթե այսօր մենք այստեղ ենք, ուրեմն արդեն իսկ պետք է ամեն ինչ դնենք մի կողմ ու մեր կենտրոնացնենք ուշադրությունը մեր ծառայության վրա, կարողանանք մեր մարտական գիտելիքները ավելացնել, որ մեր բանակին պիտանի զինվոր լինենք։ Շարքային Մարությանն արդեն վճռել է, հետագա ծրագրերն ու անելիքները կապված են զինված ուժերի հետ։ Պատվով ծառայել, պատվով զորացրվել, որից հետո ցանկություն ունեմ պայմանագիր կապել և ծառայությունը շարունակել Հայոց բանակում, քանզի ես ուզում եմ լինել իմ զինվորի կողքին, զին ծառայողը տեսնելով իր կողքին ծառայում է աղջիկ զին ծառայող, ավելի մարտական է դառնում իր հոգին ու ինքը ավելի խիզախորեն է ամեն ինչին նայում, կարծում եմ ամեն դեպքում պետք է ես մնամ բանակում, ես ինձ այստեղ լավ եմ զգում, ես ինձ իմ տեղում եմ զգում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երդվում եմ, ազնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի
Կարևորելով կանանց դերն ու ներգրավվածությունը զինված ուժերում, Աննան եւս հորդորում է գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին իրենց ուժերը փորձել նաեւ հայրենիքի պաշտպանի գործում։ Խորհուրդ կտա միանշանակ գան կանանց գում մարտակ, մենք սիրով իրանց կսպասենք, որ ես միայն ուրախ կլինեմ, երբ որ համարելվի եւ աղջիկները կան բանակ, որովհետեւ իմ կարծիքով աղջկա կնոջ ընդհանրապես դերը բանակում շատ կարեւոր է։ Իսրայելական ուժերն ամբողջ գիշեր զանգվածային հարվածներ են հասցրել Լիբանանի մայրաքաղաքին։ Ցահալի տվյալով թիրախում են եղել Բեյրութում Հզբոլա շարժման կենտրոնական շտաբը, հրամանատարական կետեր, արձակման կայաններ, զենքի արտադրության օբյեկտներ, պահեստներ, որոնք ըստ իսրայելական կողմի տեղակայված են եղել բնակելի տարածքներում։ Մի շարք ԶԼՄ-ներ հայտնում են, որ իսրայելի բանակի ռազմաօդային ուժերը հարվածել են Բեյրութի դպրոցներից մեկի հարակից տարածքին։ Նշվում է, որ դպրոցում են գտնվել փախստականներ Լիբանանի հարավից։ Հզբոլահն ավելի քան 150,000 հրթիռ ունի։ Դրանք նախատեսված են իսրայելցիներին սպանելու համար։ Մենք կոչ ենք արել լիբանանցիներին հեռանալ Բեյրութի Դահիե թաղամասի որոշ շենքերից, որոնց բնակիչներին շարժումն օգտագործում է որպես կենթանի վահան։ Բանակը պաշտպանում է Իսրայելը Հզբոլահից։ Մենք լիբանանի ժողովրդի հետ հակամարտության մեջ չենք։ Ցահալը նաև հայտնել է Հզբոլահի հրթիռային ստորաբաժանման հրամանատար Մուհամադ Ալի Իսմայելի, ներատեղակալ Հուսեյն Ահմադ Իսմայելի եւ շարժման այլ ներկայացուցիչների չեզոքացման մասին։ Ցահալը պնդում է, որ ոչնչացվել է Հզբոլահի առաջնորդ Հասան Նասրալան, սակայն իրանական եւ արևմտյան մի շարք ԶԼՄ-ների տվյալով տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Լուրեր են շրջանառվում նաև Նասրալայի դստեր սպանության մասին։ Հզբոլահը արձագանքելով Իսրայելի մեղադրանքներին կեղծ է որակել պնդումները, որ պահեստներ ունի Բեյրութի քաղաքացիական օբյեկտներում։ Շարժումը չի հաստատել նաև իր ներկայացուցիչների սպանությունը։ Ցահալի գործողություններին ի պատասխանել Հզբոլահը հարվածել է Իսրայելի տարածքին։ Ցահալի տվյալով Լիբանանից 3 ալիքով առնվազն 65 հրթիռ է արձակվել, որոնց մի մասն ըստ բանակի հաջողվել է որսալ։ Լուրեր են ստացվել Ցֆատ քաղաքում ընկած հրթիռների մասին։ Էսկալացիայի նոր ալիքի ֆոնին Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն, որը մեկնել էր ԱՄՆ մասնակցելու ՄԱԿ գլխավոր ասամբլեայի նստաշրջանին, եւ ըստ վարչապետի գրասենյակի հենց Վաշինգտոնից հավանություն է տվել Բեյրութի ավիահարվածների որոշմանը, նախատեսվածից շուտ վերադարձել է Իսրայել։ Ավելի վաղ նա հայտարարել էր, թե ցահալը շարունակելու է ուժգին հարվածներ հասցնել Լիբանանին, քանի դեռ Իսրայելի հյուսիսյան վտանգությունը չի վերականգնվել եւ բնակիչները չեն վերադարձել իրենց տներ։ ՄԱԿ անդամներին ուղված ելույթում էլ Նեթանյահուն վստահեցրել էր, որ իր երկիրը գոյութենական պայքար է մղում եւ խաղաղություն փնտրում։ Միջազգային հանրության արձագանքը չի ուշացել, իրանական կողմը նախազգուշացրել է, Իսրայելը հատում է Թեհրանի կարմիր գծերը, խոստացել համապատասխան միջոցներ ձեռնարկել։ Լիբանանում Իրանի դեսպանատունը հայտարարել է, Հզբոլահի շտաբի թիրախավորումն ամբողջությամբ փոխում է խաղի կանոնները։ Բեյրութի վրա հարձակումը անթակույց ռազմական հանցագործություն է։ Սիոնիստական ռեժիմը մեծագույն սպառնալիք է տարածաշրջանային եւ միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը։ Միացյալ Նահանգները տեղյակ չի եղել եւ չի մասնակցել իսրայելական զինուժի գործողություններին։ Այժմ մենք լրացուցիչ տեղեկություններ ենք հավաքում, ավելին կասեմ, երբ ավելի շատ տեղեկություն ունենանք։ In all that war between Լայնամասշտաբ պատերազմը կործանարար կլինի, ինչպես Լիբանանի, այնպես էլ Իսրայելի համար։ Զոհերի եւ փախստականների թիվը կարող է գերազանցել Գազայի հատվածում զոհերի եւ փախստականների թվին։ Վաշինգտոնը ձգտում է դիվանագիտական կարգավորման։ Բռնության պարույրը դուրս է եկել Պաղեստինա-Իսրայելական հակամարտության սահմաններից։ Մերձավոր արևելքը կրկին մեծ պատերազմի շեմին է, ինչը ոմանք շատ են ցանկանում։ Խստորեն դատապարտում ենք իսրայելի գործողությունները, որոնք հաղթում են մեր բարեկամ Լիբանանի ինքնիշխանությունը։ Կոչ եմ անում հրադադար հաստատել մերձավոր արևելքում։ Լիբանանում պատերազմը կարող է հանգեցնել իրավիճակի հետագա սրման արտաքին ուժերի մասնակցությամբ։ Հայտնի է, որ ցահալի գիշերային հարվածների հետևանքով առնվազն 100-ից ավելի մարդ է զոհվել եւ վիրավորվել։ Լիբանանի առողջապահության նախարարության տվյալով երկրի տարբեր շրջաններում իսրայելական ռմբակոծությունների հետևանքով հոկտեմբերի 7-ից ի վեր զոհերի թիվը հասել է 1540-ի, 5400 մարդ վիրավորվել է։ Ժամանակավոր կացության 565 կենտրոնում ապաստանել է 77,000-ից ավելի քաղաքացի։ Վերջին շրջանում ավելի քան 30,000 մարդ Լիբանանից հեռացել է Սիրիա։ Համաս-Իսրայել արձակատումը եւս շարունակվում է։ Ցահալը հայտնել է գիշերը Սիրիայի հարավում Համասի ցանցի տեղական առաջնորդի չեզոքացման մասին։ Գազայի հատվածում էլ զոհերի թիվն արդեն հատել է 41,500-ը։ <Sess->
Նյու Յորքի ներկայիս քաղաքապետ Էրիկ Ադամսի գլխին կարծես թե սև ամպեր են կուտակվում Ադամսին ներկայացված 57 էջանոց եւ 5 հոդվածից բաղկացած դաշնային մեղադրանքը Նյու Յորքի դաշնային դատարանը հրապարակել է այս շաբաթը։ Քաղաքապետ Ադամսը տևական ժամանակ շարունակվող դավադրության մասնակից է եղել, որի ժամանակ նա օտարերկրյա հովանավորներից ու ընկերություններից գիտակցաբար ընդունել է ապօրինի նվիրատվություններ իր նախընտրական արշավի համար։ Դեռ նախորդ տարի նոյեմբերին հեղինակավոր New York Times պարբերականն անդրադարձել էր հետաքննությանը, թե դաշնային իրավապամարմինները փորձում են պարզել արդյոք Ադամսի 2021 թվականի նախընտրական քարոզարշավի համար բացված դրամահավաքային ֆոնդին արված որոշ միջազգային ներդրումներ հատկապես թուրքական այլ նպատակների համար են արվել։ Օրեր առաջ հրապարակված մեղադրականը այլ մանրամասներ է ներկայացնում։ We also allege that the mayor sought. Մենք նաև պնդում ենք, նույն աղբյուրները ֆինանսավորել են քաղաքապետի շքեղ ճանապարհորդությունները, որոնց գումարային չափն ավելի քան 100 000 ԱՄՆ դոլարի է հասնում։ Այս սխեման գործել է 2014 թվականից մինչև 2021 թվականը, երբ մեկնարկել էր Նյու Յորքի քաղաքապետ ընտրվելու Ադամսի նախընտրական քարոզարշավը։ Նյու Յորքի ներկայիս քաղաքապետ Էրիկ Ադամսը, սակայն, չի ընդունում մեղադրանքներից և ոչ մեկը։ Ես ամենևին չեմ զարմանում, որ մենք հասանք այսօրվան։ Ես խնդրել եմ Նյու Յորքցիներին սպասել, վճիռ կայացնելուց առաջ լսել իմ պաշտպանությունը։ Հիմնվելով կարդացածիս վրա, կարող եմ ասել, եթե սա քարոզարշավը խախտելու մեղադրանք է, ես գիտեմ, որ նման խախտում չեմ արել։ Եթե խոսում են օտարերկրյա ներդրումների մասին, ես նման աղբյուրներից գումար չեմ վերցրել։ Ադամսը պնդում է, շարունակելու է աշխատանքը որպես Նյու Յորքի քաղաքապետ, ակնարկելով, թե շարունակելու է նաև ծառայել մոտ 9 միլիոն Նյու Յորքցիների համար, որոնք իրեն քաղաքապետ են ընտրել։ Ընտրողների կարծիքներն այս հարցում, սակայն, տարբեր են։ Ես կարծում եմ, որ դա սարսափելի է, կարծում եմ, քաղաքն ավելի լավին է արժանի, եւ նրանք բոլորը պետք է գնան Ադամսի ողջ անձնակազմը։ Եթե նա վերցրել այդ միջոցները, վստահ եմ, որ պետք է դժվարության մեջ ընկնի, բայց ես համոզված չեմ, որ դա նշանակում է, որ նա պետք է հրաժարական տա։ Ազդեցիկ պոլիտիկո պարբերականի համաձայն Ադամսը տևական ժամանակ սերտ հարաբերությունների մեջ է եղել ադրբեջանական որոշ շրջանակների հետ եւ առնվազն 2 անգամ այցելել է Ադրբեջան։ Ավելին, Բրուքլին-Բաքու բարեկամության ասոցիացիայի ադրբեջանական մշակութային խումբը դրամահավաք է կազմակերպել նրա 2021 թվականի քարոզարշավի համար։ Այդ նվիրատվությունների ինի պատասխան Ադամսն օրինակ ճնշում է գործադրել Նյու Յորքի քաղաքային պաշտոնյաների վրա, կապել Նյու Յորքի այդ ժամանակվա հրշեշտ ծառայության ղեկավարի հետ եւ հորդորել նրան թույլ տալ թուրքական կառավարությանը շահագործել Նյու Յորքի կենտրոնում Մագի Գրասենյակի հարևանությամբ կառուցված երկնաքերը։ Նախկին դաշնային դատախազ Նեամա Ռահմանի պնդմամբ այս մեղադրանքները պատմական են։ This is a historic indictment. The first time a sitting mayor has been charged in the city of New York. Սա պատմական մեղադրանք է, առաջին անգամն է, որ գործող քաղաքապետին մեղադրանք է առաջադրվել Նյու Յորքում, ես ամի բան է, որին դաշնային մարմինները անմիջապես չեն վերաբերվում։ Այսինքն դժվար է թույլտվություն ստանալ ընտրված պաշտոնյային մեղադրանք առաջադրելու համար, եթե մինչև վերջ գործը չի հետաքննվել, այն պետք է որ մինչև արդարադրության նախարարություն հասած լիներ։ Turkish House անվան բազմահարկ այս շենքում տեղակայված են Նյու Յորքում Թուրքիայի հյուպատոսությունն ու ՄԱԿ-ի ներկայացուցչությունը։ Պոլիտիկոն շարունակում է, թե երկնաքերի բացման օրերին Նյու Յորքյան հրշեշտ ծառայության աշխատակիցները հրաժարվել են տալ այն շահգործման ընդունելու թույլտվությունը անվտանգային նկատառումների պատճառով։ Պարզվում է, Նյու Յորքի քաղաքապետի միջամտությունը արվել է գոհացնելու Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանին, քանզի պլանավորված է շենքի բացման կարմիր ժապավենը կտրել 2021 թվականի սեպտեմբերին Նյու Յորք Էրդողանի այցի ժամանակ։ Հայտնի է նաև, որ այս շենքում Թուրքիայի նախագահը հաճախ է հանդիպումներ անցկացնում։ Այս շաբաթ նույն շենքում հյուրընկալեց նաև Հայաստանի վարչապետին։ Օրեր առաջ հրապարակված մեղադրականում ասված է նաև, որ 2022 թվականի ապրիլի 21-ին թուրք պաշտոնյաներից մեկը կապ է հաստատել Ադամսի աշխատակազմի աշխատակցի հետ ու խնդրել հայոց ցեղասպանության առընչությամբ հրապարակում չանել։ Աշխատակիցը վստահեցրել է, թե նման բան չի լինի։ Այս մեղադրանքներն ապացուցելուց հետո Նյու Յորքի քաղաքապետին երկարատև բանտային տարիներ են սպասում։ Մեղրիում տևական ժամանակ է դիահերձարան չկա, սա բնակիչների համար լուրջ խնդիր է։ Մարդիկ ստիպված էին այդ գործընթացը կազմակերպել Կապանում, ինչը ֆինանսական մեծ բեռ էր բոլորի համար։ Գալիս են դիակը վերցնում տան դիահերձու, հետո նորից հետ բերում, դրա համար մեծ-մեծ գումարներ են կորզում։ Մարդը մեռնում է, ընդհանրապես, եթե թոշակառու է, մեռնում է,
200,000 փող են տալիս։ Իսկ իրանք մենակ դա 250,000 փող են դիակը տանելու բերելու համար այդ փողը վերցնեն։ Լավն են չի այդ մարտսկի չտանեն դի հերձը։ Այստեղ անում են էժանան են։ Դե որ նորը լինի ստե մեզ համար շատ լավ կլինի էլի։ Որ լինի ստե չվեկանա գնալ հասնի ղապա։ Հենց այս ճանապարհը հերիք է։ Այս ճանապարհը հերիք է։ Մարդիկ գնում են, գալիս վախենում են, ինչ մնաց թե մեռել տանեն բերին, պետք է սպասեն թե երբ հանդես։ Հերո տնից դես մի հատ լավ թող նավարյատա դե այի պատասխանդու։ Հուլիսին Սյունիք կատարած աշխատանքային այցից հետո առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը նախագիծ է կազմել, որը ներկայացրել է օրերս կայացած կառավարության նիստում։ Դիահերձարանի կառուցման համար հողահատկացումն արդեն կատարվել է, շինարարական մրցույթն էլ շուտով կհայտարարվի։ Մինչ շենքի պատրաստ լինելը ծառայության իրականացման համար անվճար մեքենա է տրամադրվել։ Ընդունել ենք որոշում, որը օգոստոսի 1-ից գործում է եւ Մեղրի Վարդենիս Ճամբարակ համայնքներում կգործի հատուկ ծառայություն, որտեղի բժշկական կազմակերպությունը պետական պատվերի միջոցների շրջանակներում կկազմակերպի տեղափոխությունը, դիահերձումը եւ հետ տեղափոխումը տվյալ համայնք, որ մեր քաղաքացիների խնդիրը այս ընթացքում էլ մենք լուծացամարենք։ Դիահերձարանի բացակայությունը համայնքի օրակարգային հարցերից մեկն է։ Նորը կկառուցվի Մեղրու բժշկական կենտրոնի հարակից տարածքում համապատասխան բոլոր չափանիշներին։ Դա շատ լուրջ խնդիր է, մանավանդ շոկ եղանակ ինստեղից բանել չկա տարածքում, սկոսերահել գոյություն չունի։ Կամ տանն են պահում, կամ մեկ-մեկ եկեղեցի ու դրա համար մարդիկ պահում են դիահերձարանում կապանում դիակին այնքան ժամանակ, որ ընդեղից բերեն միանգամից տանեն գերեզման։ Շոկ կրակին տանը պահել անհնար է։ Ու ստեղ եթե դիահերձարան սարքվի, արդեն իր սառնարանով, իր ամեն ինչով կլինի, այդ հարցը կլուծվի էլի։ Առողջապահության նախարարությունից պարզաբանում են, Մեղրու նոր դիահերձարանի շինաշխատանքները հավանաբար կձգվեն մինչև 2 տարի, գուցե եւ ավելի։ Մարզի մյուս համայնքների դիահերձարաների հարցը եւս ուշադրության կենտրոնում է։ Մենք գիտենք, որ դա մեծ բեռ էր, հա, Մեղրեցու համար մոտավորապես խոսքը 250-300 մինչև 350,000-ի մասին է եւ կարծում եմ այս կարճաժամկետ որոշումը բավականին օգնի մեր քաղաքացիներին, մինչև արդեն կունենանք նոր դիահերձարան։ Ասիսյանում արդեն ավարտվել է շինարական աշխատանքները, հիմա դիահերձարանը արդեն պիտի լիցենզիա ստանա եւ արդեն կշահագործվի, հաջորդը կլինի Կապանում։ Կապանումնպես կկառուցվի նոր դիահերձարան։ Հիշեցնենք, որ Մեղրու նախկին դիահերձարանը գտնվում էր հին բժշկական կենտրոնի տարածքում անմխիթար վիճակում։ 1.5 տարի առաջ կառույցը դադարեցրեց գործունեությունը հրդեհի պատճառով։ Ոստիկանության արմավիրի բաժնի ծառայողները համագործակցելով ներքին գործերի նախարարության հաշվառման քննական ծառայությունների մատուցման, թույլտվությունների եւ լիցենզավորման վարչության արմավիրի հաշվառման եւ քննական բաժանմունքի աշխատակիցների հետ բացահայտել են խարդախության դեպք։ Համատեղ ստացած տեղեկության համաձայն արմավիր քաղաքի բնակիչ 32-ամյա տղամարդը վարորդական իրավունքի վկայական ստանալու համար մի քաղաքացուց վերցրել է գումար։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ դեռևս հուլիսի 11-ին քաղաքացին իր ծանոթի միջոցով 100,000 դրամ է փոխանցել 32-ամյա տղամարդուն, որը ներկայացել է ավտոդպրոցի ուսուցիչ։ Նա խոստացել է օգտագործել իր կապերը եւ այդ գումարի դիմաց տրամադրել վարորդական իրավունքի վկայական, սակայն տարբեր պատճառաբանություններով մինչեւ օրս չի կատարել խոստումը եւ խափեությամբ տիրացել է գումարին։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են արմավիրի մարզային քնչական վարչություն։ Հորդորում ենք մեր քաղաքացիներին որևէ փաստաթուղթ ստանալու համար չդիմել անօրինական միջոցների, զգուշանալ նման խարդախություններից, իսկ որևէ կասկածելի գործարքի դեպքում դիմել իրավապահներին։ Սեպտեմբերի 24-ին կեսգիշերն անց ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի 911 ծառայությունում ստացված ահազանգը հրդեհի մասին էր։ Մայրաքաղաքի վրացական փողոցում ավտոմեքենա էր այրվում։ Ահազանգն անմիջապես փոխանցվեց Հրշեջ փրկարարական ջոկատներին, նաև ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն։ Արդեն ժամը 1:17-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգած 45-ամյա կինը հայտնեց, որ րոպեներ առաջ անայտ անձը հրկիզել է կոմիտե Սի Պողոտայի շենքերից մեկի բակում կայանված իր Hyundai-ին եւ կողքի Opel ու BMW մակնիշի ավտոմեքենաները։ Միջանցարապկիրի ոստիկանները դեպքի վայրում էին։ Ըստ ուժողի իրեն պատճառվել էր 6 միլիոն դրամի վնաս։
Կազմված փաստաթղթերը փոխանցվեցին քնչական բաժին, որտեղ նախաձեռնվեց քրեական վարույթ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներն արագ արդյունք տվին։ Սեպտեմբերի 26-ին ժամը 14:28-ին գույքը դիտավորյալ վնասելու կասկածանքով մայրաքաղաքի Ադոնցի փողոցում ձերբակալվեց և բաժին տեղափոխվեց 23-ամյա մի երիտասարդ։ Կասկածյալը խոստովանեց, որ հրկիզողն ինքն է։ Նախաքննությունը շարունակվում է։